ամենը ձեզ գող են ձեր աշխատանքից թե ոչ։ Հարցրեք նրանց, ում գողնակությունը ուզում եք ունենալ։ Դուք ինչ չեք լսել ներքին շրջանի իշխանությունների ձեր աշխատանքին կապված։ Ոչ։ Կամ համերգի չեղարկումը մեր հետ որևէ կապ չունի։ Բարձրաձայնած աղմուկը էժանագին PR է։ Իսկ ձեր Սարգսյանի հետ հանդիպել եք, խոսել եք 2018-ին ձեր հետագա պաշտոնավարման հետ կապված ինչ-որ բան ասել եք։ Ես շատ մարդկանց հետ եմ հանդիպում։ Ես ձեր Սարգսյանի մասին եմ հարցնում, իր հետ հանդիպել եք։ Ես չեմ կարող բարձրաձայնել, թե ում հետ եմ հանդիպում։ Ինչի՞ այն հանդիպումները, որոնք լուսաբանվում են, լուսաբանվում են։ Պարոն Ամիրյան, ամեն դեպքում դուք կցանկանաք 2018-ին ևս պաշտոնավար։ Կգա ժամանակը, կիմանանք։ Իսկ ցանկությունը ձեզանից է կախված։